концерт концертների մոտ 2 միլիարդ դրամի հասնող այսպես ասած չարաշահումների մասին է խոսքում, այս կանոնները նշում են, որ իսկ հիմա ավելի շատ են այդ չարաշահումները, որտեղ է այդ տեղեկությունը, միլիարդի վերաբերյալ եւ ինչի հիմա վրա է գնում, որ հիմա մի բան էլ ավելի շատ լավ, շնորհակալ եմ, իրողությունը հետեւյալն է, սրանից արդեն ավելի քան 2 տարի առաջ Ձին ծառայողների սոցիալական ապահովության հիմնադրամում իմ գործընկեր, նախկին գործընկեր, խորհրդի անդամ Մեսրոպ Մանուկյանը հարց բարձրացրեց. Եթե հայտնաբերվել են 53,000, այնուհետև 60,000, իսկ հիմա արդեն ինչպես հայտարարվում է 70,000-ից ավելի աշխատատեղեր, ապա ինչու համապատասխանաբար անգամ հազարական դրամ չի փոխանցվում, համապատասխան միլիոն ուրեմն դրամ չի փոխանցվում հիմնադրամ. Դրանից հետո հարցը դարձավ քննարկման բուրըն քննարկման առարկա եւ ինչպես հայտնի է Մեսրոպ Մանուկյանին հանեցին քննարկման։ Հաճելի պատահականությամբ 2 տարի այդ հարցը բարձրացնելուց հետո շարունակելուց հետո հանեցին կառավարության որոշմամբ նաեւ ինձ այդ խորհրդի կազմից, բայց դա այլ պատմության էջերից է։ Եվ այդ ժամանակ հնչեց հարց համապատասխան պահին, որտեղ է շուրջ 800 միլիոն դրամի հասնող գումարը։ Հասկանում եք, չէ՞, որ ամեն ամիս, եթե կա զոր օրինակ 65,000 աշխատող, 65 միլիոն դրամ պետք է մտնի հիմնադրամի հաշվի համարում։ Դա տեղի չի ունենա։ Եվ այն պահին, երբ ես հարցրեցի վարչապետին ազգային ժողովում, ինչ է տեղի ունենում, ինչպես հիշում եք, վարչապետն ասաց հարկավոր է հավաքվել, մեկ անգամ քննարկել հարցը պարզաբանել լուծել։ Սպասեցինք, ոչ ոք չհավաքվեց, հարցը չքննարկեց, այնուհետև նորից հարց ազգային ժողովում, ինչպես հիշում եք, ձեր խոնարհ ծառայի կողմից վարչապետին, վարչապետն ասաց եկեք հանձնարարենք ՊՎՑ-ին, ՊՎՑ-ն ստուգումներ անի։ Ես սիրով համաձայնեցի եւ շարունակեցի աջակցել այդ մութ պատմության բացահայտման գործում, ներդնելով իմ համեստ գնումը։ ՊՎՑ-ին որևէ հանձնարարություն չեղավ, հետո ինչպես հայտարարվեց, ՊՎՑ-ն չի կարող ստուգումներ իրականացնել եւ հաջորդին հերթական հարցինի պատասխան վարչապետն առաջարկեց ստեղծել ազգային ժողովում քննիչ հանձնաժողով եւ դարձնել քննության առարկա այդ հարցը։ Եվ ես հավուր պատշաճի ընդունելով վարչապետի առաջարկը շարունակեցի աջակցությունը ցուցաբերել երկրում մութ պատմությունների, կոռուպցիոն հավանական դրսևորումների կամ ժողովրդին պատկանող միջոցների գումարների անհետացման կամ չգոյացման հետ կապված հարցը ուրեմն պարզաբանելու բացահայտելու գործում շարունակելով աջակցությունը, նախաձեռնեցի քննիչ հանձնաժողովի ստեղծումը եւ քանի որ դրա համար անհրաժեշտ է առնվազն 17 պատգամավորի, եթե չեմ սխալվում, ստորագրություն, դիմեցի համապատասխանաբար առաջին հերթին հենց վարչապետի քաղաքականությունը, այսինքն քայլը խմբակցությանը, այնուհետև նաեւ Բարգավաճ Հայաստանի եւ Լուսավոր Հայաստանի, Բարգավաճ Հայաստանի ու Լուսավոր Հայաստանի զարմանս մինչ օրս չեն պատասխանել, ինչը ընդգծում եմ պարակուսանքի տեղիք է տալիս, իսկ իմ քայլը խմբակցությունը վարչապետի իսկ առաջարկը, որ ես փորձում էի կյանքի կոչել, մերժեց այն միջոցով։ Դրանից հետո նորից հարց վարչապետին իմ կողմից ազգային ժողովում, ինչ է լինում այդ գումարների հետ, որտեղ են այդ գումարները, ներկայացնում են փաստաթղթեր, ինչպես հիշում եք, պետական թղթեր, ավելի պետական թղթեր եւ այսպես, ու բանը հասնում է նրան, որ կառավարության որոշմամբ ինձ հանում են այդ խորհրդի կազմից, հաճելի պատահականությամբ։ Խորհրդի կազմից դուրս գալուց հետո ինձ մնաց ընդամենը հայտարարել նրա մասին, որ իրողությունն այսպիսին է եւ եզրակացությունները կողնեն հանրության։ Բայց եկեք ու տեսեք, որ օրերից մի օր հայց ներկայացվեց իմ դեմ պահանջով, ինչպես լսեցիք դատարանում, ուրեմն երկել ծերպարտությունը իրականությանը չհամապատասխանող տեղեկությունները եւ այլն։ Ես դες կարող եմ մի քանի ցիտատ բերել, ինչն են պահանջում հերքել ազգային ժողովի պատգամավորից։ Զոր օրինակ, ճակերտների մեջ գրկնում եմ հայցային պահանջ հանդիսացող կամ հայցադիմումում ընդգրկված ձևակերպումներ կան, որ որտեղ է 1.9 միլիարդի հասնող գումարը, ինչու այն չի փոխանցվում հիմնադրամ։ Ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, դուք կարող եք ծանոթանալ նաև դատարանին ներկայացվող նյութերից, որ այդ թիվը, ինչպես դուք ասացիք, ես վերցրել եմ, ինչպես հիշում եք, վարչապետի կողմից անձամբ ինձ ազգային ժողովում փոխանցված փաստաթղթից։ Հասկանում եք, վարչապետի աշխատակազմն է ֆիքսել, որ այն պահին 1.9 միլիարդ դրամ, 1.9 միլիարդ դրամի հասնող պարտավորություններ կատարված չեն հիմնադրամի նպատակով։ Նյուզ AM լրատվական կայքի ինձ անհայտ, անկախ, այսինքն
ուսումնասիրության արդյունքում հրապարակված նյութի համաձայն հիմա այդ գումարները հասել են 3.3 միլիարդի արդեն, եւ նույնիսկ իրենց խմբագրությունը հարցումներ է արել պետեկամուտների կոմիտեին, թե ինչու չեն հավաքագրում, եթե կա այդպիսի պարտավորություն, մեկը պատասխանել էր, որ ընդամենը 150 միլիոնի հասնող պարտավորություններ են կարողացել իրականացնել, իսկ հավաքագրել իրան։ Որտեղ են այս գումարները։ Ինձանից պահանջում են հերքել գաղտնիության մասին գլխավոր դատախազությունից ստացված տեղեկությունները։ Այստեղ հարց է առաջանում, եթե որևէ գաղտնիություն այդտեղ չկա եւ չի կարող լինել, այդ թվում հաշվարկվող աշխատատեղերի վերաբերյալ, ապա ինչու է արվել հղում գաղտնիությունը։ Եթե գաղտնիություն կա, ապա ինչպես է նույն գլխավոր դատախազությունից տրված հաստատվի հիման վրա ներկայացվում, որ այդուհանդերձ եռամսյակային հաշվետվության մեջ ներկայացվում են բոլոր աշխատատեղերը, եթե համար այդտեղ գաղտնիություն չկա։ Եվ վերջապես ինձանից պահանջում են հերքել, ժողովրդի փողը գողացողը պիտի գրի պատասխանատվություն արտահայտություն։ Ուզում եմ հուշել հայցվոր կողմին, թե պետք է վստահ եմ, որ սա հիմնադրամից ինձ հանելը աղմուկն ու աղաղակը ազգային ժողովում, բացարձակ ագրեսիվ վերաբերմունքը իմ հանդեպ, դա ուղղակի հետապնդում է այն քաղաքական գործչի նկատմամբ, որը փորձում է բոլոր հնարավոր ձևերով թևերը քշտած աջակցել Հայաստանի Հանրապետությունում, բաց թափանցիկ ժողովրդի ու հասարակության համար ակնառու կերպով պետական միջոցների գոյացման, մասնավորապես այդ սեգմենտում և դրա բաշխման մեթոդաբանության ու ճանապարհներ։ Այսպիսինն է իրավիճակը։ Իդեպ, հուշեմ, շարունակեմ նորոցեք միտքս, հուշեմ ձեզ, հարգարժան ուրեմն հայցվոր կողմին և մեր հասարակությանը, որ սահմանադրությանը, ավելիշտ պատգամավորի գործունեության երաշխիքների մասին օրենքի, սահմանական օրենքի հետ չկապվում համաձայն, պատգամավորի գործունեության ընթացքում իր արտահայտած կարծիքի և քվեարկության համար պատգամավորին հետապնդելը արգելվում է, սա մեկ, երկրորդը, իմ ուղղակի պարտավորությունն է, իմ թիմակիցների, իմ կուսակցական գործընկերների, ինձ ընտրողների և մեր ժողովրդի առջև, տալակ հարցը, որտեղ է ժողովրդի փողը, եթե պահանջում են ինձանից հերքել դա, ապա ես չեմ հերքել։ Ուզում եմ հուսալ և ապավինել, որ հարգարժան դատարանը կկայացնի այն պարզ տրամաբանական ակնառու վճիռը, որը և կարող է միակը, որը կարող է այս դեպքում լինել։ Պարոն Ալեքսանյան, որպես հանձնաժողովի նախին ըստ ձեզ, հա, այնուհանդերձ, որտեղ են նույն գումարները չկան, հետև աշխատատեղերը մի գուցե, այսպես ասած չկան, թե աշխատատեղերը կան, բայց չեն փոխվում, ըստ ձեզ, հա, որտեղ են։ Եթե ես չփորձեմ, շնորհակալություն, եթե ես չփորձեմ հիմա ձեզ կարծիք ներկայացնել, այլ պարզապես փորձեմ մտա վերլուծական շղթա կազմել, մենք ձեզ հետ կգանք մեկ եզրակացության, կամ գումարները եղել են տեղ չեն հասել, կամ գումարները չեն եղել, որովհետև չկան աշխատատեղ։ Երրորդ տարբերակ ես չեմ կարողանում։ Այս դեպքում համենայն դեպս խնդիրը գիտեք ինչումն է, որ ես ընդամենը մարդ եմ, պետական գործի չեմ տվյալ դեպքում, որն ազգային ժողովի և մյուս հարտակներն օգտագործում է ասելու համար, հարցնելու համար, որտեղ է փողը, որևէ այլ պնդում ես չեմ անում, և եթե հիմնադրամը, որի ղեկավարը կառավարության անդամ է, որոշում է հայց ներկայացնել իմ դեմ նրա համար, որ ես հարցնելու որտեղ է ժողովրդի փողը, ուրեմն եզրակացությունները բոլորիս, եթե ինձ դրա համար անում են հիմնադրամից ու հետո պահանջում են, որպեսզի ես հերքեմ, որ ինձ դրա համար են անել հիմնադրամից, ուրեմն ինչպես ասվում էր, ծմբ։ Պարոն Ուրիխանյան, այսքան դուք չեք բացառում, որ պարզվի և հիմնադրամն էր ճիշտ և պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը ու ըստ էության ստացվում է, որ ստում էր Նիկոլ Փաշինյանը իր ներկայացրած թվերով։ Հիմնադրամի կողմից հաստատված պաշտոնական հաստատուղթն եմ ներկայացրել ազգային ժողովին։ Բոլորը տեսել եք, այդ տեսանյութը բոլորը հրապարակել եք, հետևաբար այդ գումարները չեն մտել։ Վարչապետը ինքը ինձ փաստաթուղթ փոխանցեց, որտեղ գրված է, որ այդ պահի դրությամբ, այն պահին, նոյեմբեր ամսին 1.9 միլիարդ պարտավորություններ չեն կատարվել։ Ես հարցնում եմ, ինչու չեն կատարվել։ Կարող է համապատասխան թվով մարդիկ, այսինքն 190 000 մարդ մեծագույն հոժարակամության պատրաստել են այդ հազարական դրամները, հա փոխանցում են, չեն կարողանում փոխանցել, ինչու՞ նա խնդիրը, դա վարչարություն կարող էր իրականացնել։ Ինչպես հիշում եք, առաջին թե երկրորդ անգամ, թե երրորդ անգամ, թե որերորդ անգամ ասվեց, որ ցիկլեր կան այդ գումարների տեղ հասնելու փոխանցելու, հասկանալի է, կարող էին լինել ցիկլեր, բայց կես տարի, մեկ տարի, երկու տարի, երկուսուկես տարի,
Իսկ աշխատատեղերը, ինչպես գիտեք, ողակնալով ավելանում են։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Ես կարծում եմ, որ դատարանում ես ամենը ավելի մանրամասն կարծած։ Շնորհակալ եմ։